Նմանատիպ բոլոր նախաձեռնություններն են ողջունելի, քանի որ մեր հերոսներին պետք է ապրեցնենք, պետք է ապրենք եւ նրանց էլ ապրեցնենք։ Շնորհակալություն եմ հայտնում Թոմասյան հիմնադրամին։ Թող նմանատիպ միջոցառումներ, նմանատիպ ծրագրեր շատերը իրականացնեն, որպեսզի մեր հերոսները ապրեն։ Բոլորն էլ մերն են, մեր տղաներն են, կխնամենք, կջրենք, մեզ դարձել է հանգստյան տեղ, որ այստեղ ավելի լավ կհանգստանանք։ Բարբերաբար գալու եք այգի։ Անպայման, իհարկե։ Մենք մեր տղաների համար ուր ասես գնում ենք։ Ամենտեղ իրանց ենք փնտրում, որ գիտենք, որ իրանց համար են գնում։ Մատաղիսում է Սամվելը ծառայել, մենք Մոսկվա ենք ապրել, այնտեղից ինքը համառեց, եկավ ծառայության։ Ծառայության ավարտին մնացել էր 2 ամիս, հունվարի 10-ին պետք է զորացրվեր ու պատերազմը սկսվեց։ Մենք այս կողմում անցնելուց արդեն ինչ-որ տեղ ունենք մեզ, մեր տղան այստեղ է։ Ես այսօր համարում եմ ամեն այստեղով անցնելուց իմ տղայի մոտ կգամ, կգնամ, ու բոլոր ծնողները այսօր աչքերը ճիշտաթախծոտ, բայց մեծ սիրով իրենց երեխաների ծառն են տնկում, անվանական ծառն են տնկում, որ գոնե էլի հիշեն։ Ապրողներն էլ կգան, մի բաժակ ջուր կլցնեն, ու ինչ որ ձևով երևի թե իրենք էլ մասնակից կլինեն մեր երեխաների ապրելու։ Գուցե ծնողների համար դա փոքր մխիթարություն է, բայց հսկայածավալ աշխատանք է տարել Թովմասյան հիմնադրամը։ Ես աշխատանքների ընթացքին էլ եմ փոքրի շատ է ծանոթ, եւ իհարկե շնորհակալությունից բացի ոչինչ չեմ կարող ասել։ Պետք էր եւ պարտավոր ենք բոլորս մասնակցել մեր որդիների հիշատակը վարպահելու համար, եւ բոլորն էլ պարտավոր են հիշել, որ ում արյան գնով են ապրում այսօր, մեր որդիները իրենց կյանքը զոհեցին հանում այս։ Սա կլինի մեզ համար, ինչպես մյուս այլ վայրերը, այցելատեղի հուշահամալի, նաեւ որպեսզի մենք այցելենք, եւ ոչ միայն մենք, այլ հյուրեր, հայազգի, թեկուզ դրսի այցելեն եւ թեկուզ անուններով ճանաչեն մեր հերոսներին նաեւ այս կերպ։ Ես եմ իմ բալի ծառնա։ Շատ ցավում եմ, որ մենք սենց ծառ ենք տնկում, ոչ թե իրանց հարսանիքներն ենք անում, իրանց ուրախությունները պիտի անենք, ոչ թե սենց ծառ ենք ստեղ։ Ես սա մեծ աշխատանք է կատարվա, ես միշտ հետևել եմ, գնում կալիս եմ, ես քուչակցի եմ, միշտ հետևում եմ ստեղ, թե ինչ աշխատանքները կատարվա, ես դա տեսեք ինչ ժանրերը պուկե անե, ես ավե ինչ է պերեց հասնել շահագործմանը, ստեղ ներկա էր Կաբզոնի կինը, Կաբզոնի աղջիկը, Կաբզոնի կինը ելույթ ունեցա։ Տնկեցինք այսօր տղայի սանվան ծառը, որը հուսով եմ ավերջության այգում կաճեն, բոլոր ծառերը իրար հետ կմեծանան, ինչպես իրենք հետ կնքում են, միասնական։ Շնորհակալ ենք բոլոր կազմակերպիչներին, որ մեր հերոսներին հավերժացնում են նույնիսկ ծառերի տեսքով։ Հերոսներ են մեր որդիները ու ներկա են, իրանք անմահացել են, իրանք չեն մահացել, անմահացել են։ Բոլորը իմ որդիներն են, իմ հերոսներն են, ես չեմ տարբերում իմ նվերին որևէ մեկից, իմ նվերին հայրենիքին նվիրեցի։